Սասնա Ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ը պատում։ Սասունա ծռեր։ Պատմեց Ալաշկերտցի Մանուկ Թորոյանը։ Գրի առավ 1932 թվականին Կարապետ Մելիք Օհանջանյանը։ Դավթի կռիվը Մսրա Մելիքի հետ։ Մհեր կհեծներ կերթեր ուրին նեջրութենի։ Քեռին ելավ մտիկ դրեց Մհերին կարգելու։ Եկավ Մանսկերտու բերդեն աղջիկ մը ուզեց տարավ Մհերին։ Աղջկա հոր անուն մոռցեր իմ, Իշխան կսեն, համա անուն մոռցեր իմ։ Աղջկա անուն լը մոռցեր իմ։ Քեռին կարգեց Մհերին։ 4 տարի ընցավ, չընցավ, Մհեր ընկավ, մեռավ։ Մհեր սկի կռիվ չերեց, գինաս։ Մհեր որ ընկավ, մեռավ, ձեն ի ձեն ելավ, գնաց հասավ Մսրա Մելիքին։ Չսիս քու աղբեր մեռեր ա, երեխեք լմացածին անտեր։ Ելավ ճամփեց ուր խավազներ։ Երկու տղա էր Մհերին, մեկի անուն դրածին Դավիթ, մեկին լը Մանուկ։ Առավ տարավ Մսրա Մելիքին։ Մսրա Մելիք կպայեր տղեկներուն։ Երկու երեք ամիս որ մնաց, տղեկներ սովորան Մսրա Մելիքի վրեն։ Կառներ, կտներ ուր չոքին, կխաղցուցեր տղեկներուն։ Մելիք որ կխաղցուցեր, Դավիթ ձեռքը թալեր իդոր մորուք, որ իդոր բիլակ չբռներ, կքաշեր, չանգախար կպոկեր բերեր ցած։ Թե 5 օր, 10 օր ետև ելավ, հայտնեց ուր իշխաններուն, ըսեց. «Իշխաններ, ի՞նչ կսեք դուք, իդա տղեկներ ես բերեր իմ կպայիմ, իդոնք մկաուց ձեռքը թալին իմ մորուք, որ իդոր բիլակ չբռնիմ, զիմ մորուք կլոպկին կբերին ցած, ետև իդոնք չելնին ձեռ թալին իմ մորուք, արեք իդոնք սպանինք»։ Բա դու ի՞նչ կսիք։ Մեկ ըսեց. «Երեխա ին, չփամին»։ Մեկ ըսեց. «Կփամին»։ Մեկ լը ըսեց. «Դու չգինաս, էդոնք հարի է փեղնի ձեռք թալին քո մորուք»։ Մարդու մեկ լը բարեխիղճ էր, ըսեց. «Ջանըմ, երեխա ին, ի՞նչ գինան էդոնք։ Երեխեն ձեռք թալա մարդու մորուք բեղեր, մուրքի բեղի հետ կխաղա։ Բերեք փորձ անենք», ըսեց, «թա փաման երեխա չին, կսպանինք, թա չփաման երեխա ին։ Հնչի կսպանինք մարդու երեխեք»։ Մելիք ըսեց. «Ի՞նչ փորձ անենք»։ Ըսեց. «Բերեք, քանի մի բուռ ոսկի մի կողմ դնինք, քանի մի բուռ փալադու քյոս շրշլան մեկ էլ կողմ։ Թա ոսկին վերցուցին երեխա չին, թա կրակ վերցուցին երեխա ին։ Հնչի սպանինք մարդու երեխեք»։ Դրին ոսկի, փալուտ, թողեցին Մանուկին։ Գնաց կերթեր դեմի ոսկին։ Հրեշտակ Աստծուն իջավ, օլրեց դեմի կրակին։ Գնաց ձեռ զարկեց կրակի մեջ, կրակ կպավ, մատ վառավ։ Մատ որ վառավ, մատ զարկեց բերան, կրակ կպուկ էր մատին, իդոր մռութն էլ վառավ։ Հարի անցուցին, մռութ վառավ, խորվավ։ Էտեղ մնաց Խոր Մանուկ իդոր անուն։ Էն մարդ վերցուց ըսեց. «Ջանըմ, մարդու մեկ տղեն հերիք ա իբլու, արեք մեկ էլին մենենք»։ «Ճիժին, չփամին, ի՞նչ կուզիք»։ Էդ մալ մնաց։ Քանի մը տուն ջուլյակ կար Մսրա մեջ, ուրանք լը խաչապաշտ ին։ Իրկնեց կժողվին մեկ տուն, գողտուկ ուրանց աղոթք կենին։ Էդոնք լսին էդ ձեն ձուն, թե քեռի Թորոսի ճշեր պտի սպանին, հելան, ուրանք ժողով երեցին, թուղթ մի գրեցին քեռի Թորոսին, տվին ջահել տղի մի ձեռ, ըսին. «Կերթաս Սասուն, կիդաս քեռի Թորոսին։ Իրկուն հասնիս իրկուն գա, լուսուն հասնիս լուսուն գա»։ Տղեն ընկավ ճամփա, գնաց դեմի Սասուն։ Գնաց հասավ Սասուն, հարցուց. «Քեռի Թորոս ո՞րն ա»։ Տարան էդ տղին քեռի Թորոսի մոտ։ Տղեն բարև տվեց, կանգնավ։ Քեռի Թորոս բարև առավ։ Հանեց թուղթ ուր ծոցեն, տվեց քեռի Թորոսին։ Թղթի մեջ գրուկ էր. «Քեռի Թորոս, քու գլուխ հոդի տսկիս հուդա կնտիս, քանի քու տղեկներ զայ չերած ա, բալքի պրծուս տանիս Սասուն»։ Քեռի Թորոս որ նամակ կարդացավ, ըսեց. «Արմաղան, վեց հոդն էլ ակզին քաշա դուս», ըսեց. «Դու տղին կպատվիս, հարի ես կդառնամ»։ Սաբախտան Սահաթի 8-ին հեծաւ, իրկուն իջաւ Մսար։ Մսրա Մելիք դուռնստուկ էր։ Ըսեց. «Վայ, բարով, քեռի Թորոս»։ Ըսեց. «Աստծո բարին, Մսրա Մելիք»։ Ըսեց. «Քեռի Թորոս, խե՞ր ա»։ «Հըմլա, ապըլ թախե գերիս Հուդա»։ Ըսեց. «Փառք Աստծուն, խեր ա, բան չկա»։ Մսրա Մելիք ըսեց. «Վալլա, էդ տղեկներու մամ գիշեր ցերեկ կիլա, էգեր իմ տղեկներ տանիմ, վախտ մի մնան ուրենց մամու մոտ, բալքի մամու սիրտ ըռհաթի։ Էլիք ճամփիմ, կիքան դու կպայիս։ Որ կանձի օր տանիմ պայի»։ Մսրա Մելիք տվեց տղեկներ, քեռի Թորոս առաւ էգաւ։ Բերեց մեկ վախտ մի մացին։ Քեռի Թորոսի երեխեք շատացան։ Դավիթ լը եղավ 12 տարեկան, Դավիթ որ եղավ 12 տարեկան, եղավ յոթ շենք իդոր բոյ։ Ըդա հաղքը փամեր վրուրին, որ աղքատ ինք մզի բան չկա։ Էդ տարին գարուն թաժաբաց վերա։ Դավիթ ըսեց. «Քեռի, գարուն ա, հոդախ մշկու վախտ ա, ըռնջ պրու վախտ ա։ Մենք 40 ճանով լցվեր ինք իդա տուն, խո դու պարտական չիս մզի զմեն պայիս։ Էլի մզի տուր հորդարած, նախրորդ, հովիվ, մշակ, դատինք, աշունք բերինք մր աշխատանք, քոմմինք վիրարու, ուտինք, ապրինք»։ Հա, ասեց Դավիթ, Աստված քու արև սպանա։ Հմալ դու եղար ընձի աշխատող, ասեց Դավիթ, քզի տանիմ դաշտու պատրիալ, տամ քզի հոդի նախրորդ հոդախ, դու առնիս քու հախ, կոտ մի կորեկ, առնիս բերիս մրդուն, ես տանիմ չաղաչ աղամ, բերիմ քումա մարմաղան շաղա թխա հունդրեն հանի քզի տա, վերցուս հաց մի տաս ընձի, ըսիս. «Քեռի, էդ իմ աշխատանքն ա, արի դա հաց կիր, էլի չեմ հավդնա, էլի չեմ հավդնա»։ Ասեց. «Քեռի, օր մադամ էդ մալ ա, էլի ընձի տար տուր նախրորդ»։ Է, հինգ խամ տղա էր, դուս չելած էր։ Քեռին պտի տաներ տար նախրորդ յա հոդախ։ Էլավ առավ Դավթին, գնաց դաշտու պատրիալ։ Տարավ տվեց նախրորդ Դավիթին։ Քեռի էլավ, թողեց Դավիթին, էգավ հասավ Սասուն։ Գարուն էր։ Խլղի մալ զբուն էր։ Անձրև էր, թացութեն էր, տիլ էր, մալեր կչքվին տիլ, կպաղին, օրական յոթ-ութ հատ կմնեն։ Դավիթ կքաշեր, տլեն կհաներ, ուր փետ օդներ ուրանց կկաբեր, փետ կմտուցեր մալերու օդներ, կտներ փիջին, կբերեր գեղ, կբերեր տիրուտուն, կարձկեր։ Կնկտոնց կսեր. «Նանե, ձեր կովեր զբունին, հավեն ցուրտ ա, կպաղին, կտլվին, չեն կռնա էլնի, կփիտնան, մեղքին, իդա հախ կնկտի կորշնին Դավիթին»։ Շատ դատի շատ ուտիս, քիչ դատի շատ ուտիս, Աստված քու արև պայա։ Որ դու չեղներս տարի, մր կովերը ամեն կփիտնեն։ Իդա հախ Դավիթին կպատվին, հաց կենին, գիտեն ծվածեղ կենին, հավգիտ գիտեն Դավիթին, շատ խորոտ մուղատ կենին։ Դավիթ արծացուց մալեր հարի հունիս, հուլիս, մալեր ամեն խլավցան։ Իդա հախ մալեր մոզ կենին։ Էլ Դավիթ չկռներ վազներ, որ հասներ կով դարձուցեր։ Քար կվերցներ զարգեր կովուն, քար կքիսներ, կով կփիդներ։ Կբռներ, կմորթեր։ Օրական երկու-երեք հատ կմորթեր։ Կդներ ուր թևին, կբերեր տիրուտուր, կսեր. «Ձեր կով փախավ, քար թալեցի, քիսավ, փիծավ»։ Իդա հախ կնկտիկ ձեռքված են, կանից են, Դավիթին կսեն. «Լաո, շատ դատիս քիչ ուդիս, քիչ դատիս ասկիչ ուդիս, Աստված քու արև սպանա, գանջ ու բուրջ եղնիս»։ Հմա ահու ջիղշնեն բան մսեն Դավիթին։ Մեկ օր, որ քեռին սաբախտան էլավ, Դավիթ հմմալ ընկավ քեռու միտք։ Քեռին ըսեց. «Արմաղան, տղեն հմմալ ընկեր ա իմ միտք ըսոր, պտի երթամ տղեն տեսնիմ ըսոր»։ Արմաղան ըսեց. «Տնաշեն, 3 ամիս ա տղեն տարերիս տվերիս նախրորդ, ըսկի չես երթա թասալին։ Տեսնաս բոբիկ ա, տկլոզ ա, ծարավ ա, յա անոթի ա»։ Քեռին էլավ, էգավ դեմի դաշտու պատրիալ։ Էգավ տեսավ, որ նախիր են կողի տակ կարծա, ասեց. «Էլ գեղին չեն իմ, նախիր էդտեղն ա։ Երթամ, տղեն տեսնամ, թողիմ դառնամ երթամ»։ Էգավ մոտիկցավ նախրին։ Նախրից էր ինչ մի մոզ երեց, փախավ։ Համա քեռին էլ մոտիկ էր նախրին։ Դավիթ ընկավ էրինջի ետև. «Հոչալե, հոչալե, Տեսաւ որ էր ինչ կը փախնի, ինք չկրնայ հասնի դարձու, կ'ըսայ որ քար վերցու գետնէն զարկայ, քար թռաւ գետնէն, ընկաւ Դաւիթի ձեռ, օր զարկեց, քիսաւ կովու կշտին, էն կշտէն դուս տուեց, գնաց, գնաց ընկաւ քեռու առէջ, ինչ որ ղուրղուշնի։ Քեռին կ'ըսաւ էդ քար վերցուց, վերցուց դրեց ուր ջեբ։ Դաւիթ հասաւ քեռու ձեռ բռնեց, քեռի, ըսաւ, էդ քար հորի վերցիր։ Ես քու հոգուն մեռնիմ, քեռի։ Տո տղա լաօ, Աստուած քու արեւը սպանայ, ախր դու կը զարկիս, խլխի մալեր կը փիծուս, ախր խեղճին, մեղքին, ռանչպարին։ Մարդ կայ կով մի ունի, մարդ կայ երկու կով ունի, ախր լուսուն քզի կոտ մի հաղ չի տան։ Քիչմ խրատեց, լաւ անգաւ Դաւիթին, թէ լաօ, մը զարկի, խլխի մալեր մը փիծու։ Ըսեց քեռի, որ դու լաւ անգար, էլ չեմ զարկի խլխի մալեր։ Թըխ փախնին երթան կորին, անիծիմ տիր ու պապ։ Դարձաւ ինք լաւ անգաւ քեռի Թորոսին։ Քեռի, ըսեց, ես քու հոգուն մեռնիմ, օղորմի քու պապուն, էդ քար հորի վերցիր։ Օր դրեր էր ջեբ, Դաւիթ կը կասկածէր, թէ հորի վերուց էդ քար։ Քեռին ըսեց, լաօ, Դաւիթ, էդի կեծքի քար ա, ինչ թրի բերանոր ջրիս էդ քարով, թալիս ապառաժ քարեր կը կդրա։ Դաւիթ դարձաւ քեռուն ըսեց, քեռի, օր էդ մալ ա, էդ քար պայա մզի պէտք կայ։ Դաւիթ շատ շարլաթ էր, Մհերի պէս չէր։ Քեռին Դաւիթին տեսաւ, դարձաւ, գնաց դէմի Սասուն։ Մնաց, եկաւ, ելաւ Ասվարածին, Ասվարածնայ կիրակին պատարագ կենին, պատարագ օր կենին, գեղտեղ հարիսա կը տնին։ Հարիսա օր կը տնին, ժամուց օր գելնին, կիկան պատարագի տիրուտուն հարիսա կուտին։ Յոթ գեղի նախրորդ քոմմած են, եկած են Դաւիթի մօտ։ Նախրորդ ըսին Դաւիթին. «Ախր ըսոր պատարագ ա գեղ, ո՞ր երթայ մզի հարիսա բերա։ Փշումի հարիսա ուտինք»։ Դաւիթ վիրն օր ըսեց, չգացին։ Դաւիթ ըսեց, օր հմալա, դու մուղատ կեցեք, նախրին ես կերթամ։ Իմ գեղեն հմալ հարիսա բերիմ, օր կուշտ մուտինք։ Հմա մալ մի կորեր ա իմ նախրեն, ձեր վեցնի գլուխլը կգդրիմ։ Դաւիթ օր էդոնց այ տվեց, էդոնք լը այու կնստին։ Դաւիթ օր եկաւ դէմի գեղ, 40 Արամին եկաւ զարկեց Դաւիթի նախրին։ 40 անցին երին չոգին տարան։ Էդ նախրորդներլը չկրցան այու բան ըսեցին, ուրանց լեզուն բերնի մեջ չորցեր ա։ Դաւիթ գնաց գեղ հարցուց, վիր տուն ա պատարագ։ Սալախ տվին Դաւիթին, թե շտե Մելիքի տուն պատարագ ա։ Գնաց Մելիքի տուն, մտաւ ներս։ Հլը ժամեն չելած ա։ Հարս մի կա Մելիքի տուն, Դաւիթ ըսեց, հարս, մենք յոթ գեղի նախրորդ քոմմեր ինք մեկտեղ, դե գեղի աղքատ օր կա, գեղի նախրորդն ա, հոդաղն ա։ Ձեր հոր խերին փշումի հարիսա լից տանին քոմմին կուտինք։ Թու հլա ժամեն ելնին, գան հաց օրշնին, հաց ուտին, մնացող ըլնամ տարեք կերեք։ Ըսեց հարս, մնացող շատ կիտան։ Տեսա որ հարս չի տա, կզավ կարաս քաշեց, դրեց թնդրա պրկին, չվան մի կտավ տուն, բերեց թալեց կարսի ոռ, վերցուց սկարա շալգեց, վերցուց տաշտմ, դրեց ուր գլուխ, վերցուց յոթ հատ շերեփ, ըսեց իտալա մզի կտալ։ Վերցուց 12 հաց, զարկեց ուր ընթի տակ, վերցուց փարխջով եղ, դրուկ էր թունդրա պրկին, վերցուց ուր ձեռ, ըսեց Աստված ձեր խեր խապուլ ենա։ Հարս դարձավ Դավիթին, ըսեց. «Քաքիմ հմալ խերի մեջ, էլ ինչ մնաց որ ինչ խեր խապուլ եղնի»։ Դավիթ զարկեց, գնաց չոլ։ Հասավ ընկեր նախրորդի մոտ, իջուց կարած, դրեց գետին, բերեց տաշտ, դրեց գետին, հարիսեն լիք լցեց, եղլը շերեփով լցեց ու բոռաց ընկեր նախրորդին. «Տղեկներ, արեք հարիսա կերեք»։ «Էй, հորի չեկիքա»։ Տղեկներ աու ցամքածին օդած վրեն։ Եկան մոտիկ, ըսին Դավթին. «Դավիթ, քզնե պահինք, Աստծուց ինչ պահինք։ Դու որ ելար գացիր գեղ, 40 հարամին եկավ, զարկեց, 40 հատ անցին երինջ, ջոգեց քու նախրեն, առավ տարավ»։ Ըսեց. «Բան չեղնի, տղեկներ, արեք նստեք կուշտ ճաշ ուտինք»։ Էդ նախրորդներ աու չկրցան ճաշ կերան։ Դավիթ քաշեց էդ տաշտ ուր առաջ, տաշ-ճաշ կերաւ ու ելաւ, ըսեց. «Տղեկներ, գինաք ո՞ր տեղով տարան»։ Տղեկներ Դաւիթին ըսեցին. «Հա, իդասարով զարկին ընցան»։ Դաւիթ բռնեց էդ մալի ռեջն ու գնաց։ Դաւիթ ելաւ էդ սար, շրջաւ, գնաց մեկ գետուկի մեջ իջաւ, էրինջներ էդտեղ կարծան սարի կող։ Էրինջներ որ տեսաւ, ճանչցաւ։ Հա, ասեց, վալլա էստեղն ին։ Դաւիթ ուրախցաւ, գնաց մոտիկցաւ, տեսաւ, որ մի մեծ մղարեմ կա։ Մտաւ ներս, տեսաւ, ինչ տեսաւ։ Մեկ էրինջ մորթած ին, որ ուրան քաբաբ կենա, որ ուրան խալի կենա, որ ուրան խաղ կսա, որ ուրան քներա, քեֆ ուրախութեն կենին։ Դաւիթ որ էդ տեսաւ, Դաւիթի աշքեր դարձան, Դաւիթ դարձաւ ելաւ դուս, մեկ զնար մի գրկեց, բերեց դրեց դռան դեմ, որ էդոնք չելնին, չփախչին։ Բռնեց էդոնց, մեկ-մեկ վիզ օլրեց, կտրեց, թալեց մղարեն դուս։ Դաւիթ տեսաւ, ինչ տեսաւ, էդ մղարեն հմա լիքն ա, խազինա ա էդ մղարեն։ Ելաւ բերաւ զնար մի դեմ տվեց դռան, որ 50 մարդ չգան, չկրնան շրջին տես։ Ելաւ խառնեց էրինջներ ուրա ռեջ, հո, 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 քշեց առաւ եկաւ, նախրորդներ որ տեսան, Դաւիթ սարեն իջաւ եկաւ, էդ էրինջներ քշեց, բերաւ, նոր էդոնց չանգեկ բացվա, որ կրցան ճաշ ուտեն։ Չանգեկ Դաւիթի աուն փակվեր են։ Ելաւ ուր նախիր խառնեց, առաւ ուրա ռեջ քշեց, եկաւ ուր գեղ։ Հլա 2-3 սահաթ կար, որ նախիր տուն բերին։ 2-3 սահաթ առաջ բերեց։ Առեք ձեր մալ, ձեր նախիր լե, էդոնց տիր ու պապ։ Էլ ձեր նախիր չեմ պայի։ Ելաւ թողեց գնաց Սասուն։ Կնկտիկ ձեռքված են, կանիծին Դաւիթին։ Շատ տատիս քիչ ուտիս, քիչ տատիս ըսկիչ ուտիս, գանջ ու բուրջ մեռնիս։ Դաւթի ըսկի հոգ չէր ինչքան կանիծին, թողեց գնաց Սասուն, ուր տուն։ Եկաւ հասաւ Սասուն, ըսեց. «Նանե, մի ջուլ տուր քնիմ»։ Արմաղան ըսեց. «Լաօ, ձեր տուն ջուլ ուստա։ Կդրտուկ խարարի կտոր կա էդտեղ, տար թալ սրախ քնի»։ Վերցուց Դաւիթ խարար, տարաւ թալեց սրախ, գլուխ զարկեց գետին, քնաւ։ 3 օր Դաւիթ քնաւ։ Քնաւ գիշեր, ցերեկ, քուն առաւ։ Քուն առաւ, սաբախտան իմցաւ, քեռին հմա ալա հերսոտի, կուզա որ Դաւիթին ծեծա, հմա չխիմիշի ծեծա։ Թայդա 4 ամիս գնաց աշխատաւ, թողեց ելաւ եկաւ էդ ծուռ, ըսկի կոտ մի հաց չի տան, որ գնանք բերինք ուտինք։ Քեռին հերսոտեր ա սրախի մեջ կերթա, կիքա։ Դաւիթ իմցաւ, հարց երեց քեռուն. «Քեռի, մենք տնեն քանի՞ մարդ ինք»։ Ըսեց. «Լաօ, Աստված քզի վերու, քզնով 40 մարդ ինք»։ Ըսեց. «Քեռի, ողորմի քու պապուն, մըր տնեն քանի՞ տղամարդ ինք»։ Ըսեց. «Տղա, լաօ, չէ՞ կսիմ, Աստված քզի վերու, քզնով 40 կը թմմինք»։ Ըսեց. «Քեռի, ելեք, ելեք, էդ 39 մարդ հատ ընձի երթանք, թե ձեր 39 չվալներ ոսկի արծաթ լցվի, զաթի մըր մալն ա, կբերինք կուտինք։ Թա չլցի, դուք 39 մարդ զնծի սպաննեք, ելեք արեք տուն»։ Քեռին սուտ ըսելուց կը խրդեր։ Ըսեց. «Լաօ, ելեք երթանք, որ սուտ եղաւ, ըստ Դաւիթ կը սպաննինք, կդառնանք, կիգանք մըր տուն»։ Ելան, 39 էլ կանգնան, առան մեկ-մեկ խարար, ընկան Դաւթի ետև, գացին։ Գացին, Դաւիթ գնաց, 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 հասաւ մղարի դուռ։ Մղարի բերնի քար վերուց թալեց, առաւ քեռին, մտաւ մղարին մեջ։ Քեռին որ տեսաւ էդ ոսկի ապրանք, ուրախութենէ օդներ գետնեն կտրաւ, էդ 40 հոգին ոսկին կրին, տարան լցին Սասուն ուրանց տուն։ Քեռի Թորոս հարստացաւ, մալ առաւ, օչխար առաւ, Դաւիթ լծի մը առաւ։ Կը հեծներ կերթեր, նե ջրութենի կիքեր, ուրիշ աշխատանք չեներ։ Սասուն հմա ալ եղաւ, որ կը ճչեր։ Քեռի Թորոս տեսաւ, որ Դաւիթ շատ շարլաթ էր, Դաւիթ արուն խում էր, ինք հեռատես մարդ մ'էր, կ'ըսէր. «Դաւիթ երթայ, Մսրայ մելքի ծովասարին ռաստ գայ, պտի էնդոր ծովասար քանդայ, էդ մարդ լգայ ուրանց վրեն կռիւ»։ Ինք քոչվոր էր, կը վախենար, ըդոր համար կը խաբէր, կ'ըսէր. «Դաւիթ, լաւ, արեւելք գնա, հյուսիսային գնա, հարաւային գնա, արեւմուտք չերթաս»։ Ծովասար արեւմտեան էր ուրանց գեղից։ Դաւիթ կ'երթէր իրեք կողմ, նէ ջրութէն կ'ենէր, արջ, գէլ, աղուէս չթողեց, ճանապարհնուն ամէն ջարդեց, պատ, կռունկը սպանեց, էլ բան մը չթողեց։ Մէկ օր շատ լարեց դեզդէն, բան մի ձեռք չընկաւ, դարձաւ, տուն եկաւ, ըսեց. «Քեռի, քու հոգուն մեռնիմ, էդ արեւմուտ ի՞նչ կայ, որ դու կ'ըսիս մ'երթայ, որ քզի չվնասայ, չզարկայ»։ Ըսեց Դաւիթ. «Լաւ, կոչով բոլոչ կայ։ Հեռեւանց կը քաշէ, մարդու կը կլլու»։ «Ջանըմ, ըսեց, կը զարկէ մարդու, կը ջարդէ ետեւ կլլու»։ «Չէ, Դաւիթ, հեռեւանց կը քաշէ մարդկանց, կը կլլու»։ Դաւիթ առաւօտ ելաւ, ըսեց. «Վալլա, իմ քեռու խօսք չպահիմ, ես պտի երթամ արեւմուտ։ Տեսնենք կոչով բոլոչ ինչ ա, որ ընծի պտի քաշէ կլլու»։ Դաւիթ եկաւ, եկաւ, մի խելի ցածցաւ, տեսաւ բուղա մի գմեշ, որ պոչ թալի պարեկին կը կրկռայ ու կը փախնի։ Հոդաղլը ընկերա ետեւէն։ Դաւիթ որ տեսաւ գմեշ կը փախնի, ըսեց. «Կայ չկայ, քեռու ըսած կոչով բոլոչ էդ ա»։ Դաւիթ կայնաւ, նետ ու անեղ իջուց, օրս գմեշ զարկա սպանա։ Հոդաղ պոռաց, ըսեց. «Ու իմ կնի Սասնա ծուռ, էդ ի՞նչ կ'ենիս»։ Դաւիթ ըսեց. «Կայնի զարկի մի դոր, որ մարդ չկլլու, կ'ըսին մարդ մուրդ կը քաշա կը կլլու»։ Ըսեց. «Տնաւեր, իդի գմեշ ա, ի՞նչ կոչով բոլոչ, ի՞նչ բան, էդի գմեշ ա, լծած ա։ Յոթ ու ջուխտ լծած ա գութան, գութան կը վարին, վար կենին»։ Դաւիթ եկաւ, իջաւ ցած, տեսաւ օղորդ օր, յոթ-ութ գմեշ լծած վար կենին։ Բարեւ տուեց մանչկլին, ըսեց. «Բարեւ քզի, մանչկալ»։ Մանչկալ բարեւ առաւ, ըսեց. «Աստծու բարին, բարով եկար, Դաւիթ ջան»։ Ըսեց. «Մանչկալ, դու չկրնա՞ք գութան քաշիք, որ իդա հայվաններ շոգուն կրակին լծերիկ, լիզու ուրանց թալած են տուս, ախր մեղք ին, խեղճ ին»։ Ըսեց. «Իմ կնի Սասնա ծուռ, իդոնք ծուռ ին ըմեն, մարդ լը գութան քաշա»։ Օր ըսեց, Դաւիթ ըսեց. «Մանչկալ, հարց կայ, էդ կոչով բոլոչներ փշում մի թըխ ըռհաթին»։ Գութնի բնատեն վերուց, թալեց ուր փիճին ու քաշեց, քաշեց, քաշեց երկու փաթ, փաթ մ'ել գնաց, եկաւ, ըսեց. «Մանչկալ, էլ խորունդ կդրա գութան»։ Մանչկալ օղեր թողեց խոր ընկնի։ Փաթ մ'ել գնաց, եկաւ, եկաւ, հասաւ արտի գլուխ։ Դաւիթ բռնեց բնատի ճոթ, հմլա մարմնդեց ու թալեց զետ գութան։ Գութնի ամեն մի կտոր աշխարհք մի ելաւ։ Փիրո Մխեն կ'ըսէր. «Հերու բնատի օղ մի եկաւ, եկաւ, ընկաւ Բրսոյի ջախչի ջրի մեջ, ես տեսայ»։ Ծաղրու համար կ'ըսեն։ Մանչկալ ձեռքվաւ անիծեց Դաւիթին. «Դաւիթ, գանջ ու բուրջ մեռնիս, Աստուած քու արեւը սպանա, իմ գութան թրբեցիր»։ Դաւիթ ըսեց մանչկալին. «Իդա կոչով բոլոչներ թըխ վախտ մի ըռհաթին, իմ հօր խեր ուներ թան արձան, իդա շոգին լիզուներ թալած դուրս, հպա մեղք չին, խեղճ չին էդոնք»։ Ու ելաւ Դաւիթ հեծաւ ուր ձին, գնաց դէմի Մսրայ մելիքի Ծովասար։ Դաւիթ գնաց, տեսաւ, որ չորս բոլոր բադան ա էդտեղ, ուր մեջ ծառ, ճյուղ, բաղ, բաղչա կանաչ, ուր մեջ մեծ հավու շինուկ ա, աղբուրի պես մեջ ջուր կը գլգլա կ'երթայ, զարկեց դուռ, կոտրեց, մտաւ ներս։ Տեսաւ ամեն ճանաւրուց կապուկ ա, արջուց, գիլուց, աղվիսուց, լապստրկուց, ամեն ճանաւրից կապուկ ա էդտեղ։ Քանի մը հատ բռնեց, ըսեց. «Ջանըմ, կապուկ տեղ իմ չոջոն լը կը բռնայ, տղամարդ էն ա, որ հարցկա նոր զարգա վերու»։ Դաւիթ հարցկեց, դարձաւ զարկեց, բռնեց ուր սրըխ լիք լցեց, դրեց հաուզի կուշտ, ինք մտաւ հաուզ, լողկցաւ։ Ելաւ, ծառներու հով պառկաւ, քնաւ։ Դաւիթ քնաւ հարի ժամու 4։ Ելաւ ուր ձին քաշեց, ելաւ սրըխ թեւին քաշեց, ելաւ ընկաւ ճամբայ, ելաւ եկաւ դէմի Սասուն։ Իրկուն արեւ պատեր էր, հասաւ տուն։ Քեռի Թորոս դուռ կայնոք էր։ Տեսաւ, որ Դաւիթ արեւմտեան թարաֆէն կի գայ, ուրթևին մալնեճիրը բերի։ Հորս կիեն մալնեճիր չբերեր էր։ Քեռին հարցուց. «Դավիթ, լաո, էդ ուստ կիկաս»։ Ըսեց. «Քեռի, քու պապու տուն շինվի, դու ընձի կը խաբիր, թե արևմտյան մերթ ա, կոչով բոլոչ կա, մարդ կը գլու»։ Քեռի, գացի տեսա կոչով բոլոչ լծած գութան կենին։ Էնոնք հայվանին, գմեշին։ Գացեր իմ ծովասար մի կա, ամեն ճանապարհից կապուկ էր էտեղ։ Ես հարի իրկուն կը վազնեմ, մեկ նեջիր չընկնի իմ ձեռ։ Ադոնք տարած մալի տեղ կապած ա։ Քեռին ըսեց Դավիթին. «Դավիթ, լաո, կեղնի չեղնի, էդ հարիֆի ծովասարն իսկ գացե քանդե»։ Ըսեց. «Քեռի, վիր ծովասար»։ Ըսեց. «Լաո, էդ Մսրա մելիքի ծովասարն ա, էդ հողեր ընդոր իրավունքին ա»։ Ըսեց հացն ու գինին տեր կենդանին, լուսուն կենիմ Դավիթի ավերս ծովասար։ Միգար էնի գայ իմ դռան աղբին, ուր ծովասար շինե, միգար Դավիթ մեռեր ա։ Ու Դավիթ պառկավ քնավ իրիկուն։ Քնավ, համա Դավթի քուն չտանի։ Էլ չավդնա, երբ լուսնա երթա քանդա, աղոթրան չբացված էր, էլավ, էրկթեղեն քաշեց դես ու դեն, չընկավ ձեռ։ Թունդրա վրեջի խարջկատ գողցավ, զարկեց ուր գոտին, էլավ գնաց։ Գնաց, հասավ ծովասար։ Հմալ քանդեց բադան էդ խարջկթով, բադնի քարեր հմեն մեկ մի աշխարհք թալեց, քանդեց, լորնդեց, հմեն մեկ մի ծոր ընկավ։ Ծառներ հմեն բռնեց, քոքեն հանեց, թալեց։ Ծառներ որ պրձավ, եկավ հաուզի մեջ լողկցավ, պառկավ, քնավ, ըռ-հաթավ, էլավ, էլավ, զեթ հաուզն էլ քանդեց, էլավ դիմեց, եկավ Սասուն։ Ձեն ի ձեն ընկավ, ձեն գնաց հասավ Մսրա մելիքին, թե՝ չես ըսի Սասունա գյավուրն էր, քու ծովասար հմալ քանդած, ըսկի անուն ծառ չկա։ Մսրա մելիք էլավ իրեք հատ խավազ ղրկեց, ըսեց. «Գացեք տեսեք, ըղորդ ա, թե սուտ ա»։ Խավազներ եկան, էդ ծովասարի տեղ իշկին, որ ոչ բադան կա, ոչ ծառ կա, ոչ հավուզ կա։ Նախիր գիկա կարձա, կարձա, էդ աղբրի վրեն կնստի, եղեր ա նախր գնա։ Տեսան, որ քանդած ա, ըսկի բան չկա, դարձան գացին հասան Մսր։ Մսրա մելիք հարցուց. «Տղա, լաո, սուտ ա, ըղորդ ա»։ Մսրա մելիք, ոչ բադան կա, ոչ ծառ կա, ոչ հավուզ, եղեր ա նախր գնա։ Մալ կարձա, կիկա էդ ջրի վրա ջուր կխմա։ Մսրա մելիք հերսոդավ, հերսոդավ, էլավ յոթ հատ խավազ ճամփեց, ըսեց. «Խավազներ, կերթաք իրկուն հասնիք, իրկուն կառնիք, լուսուն հասնիք, լուսուն կառնիք, քեռի Թորոսից կառնիք կբերիք, Դավթի գլուխ, խոր մանուկի աջ բազուկ, 40 տարվա վերգին, տարեկան 40 էր ինչ, 40 թոփ անլվա կտավ։ 3 սահաթվա մեջ կառնիք ու կդառնաք, չկայնիք հոնի»։ Քեռի Թորոս իմցեր ա, որ էդօր խավազներ պտի գան։ Քեռի Թորոս լը ինչ էր միտքերի, թե Դավիթին խմցում, Դավիթ քեֆովնա ընգնի, ես էլ իմերթան Մսրա մելիք խնդրվիմ, յա ծովասար շինիմ, յա տեսակ մի էդ մարդու խաթր առնիմ, որ չեղնի թե կռվինք։ Բովանդակ աշխարհ կռապաշտ, ինք քանի մի տուն խաչապաշտ, ինչ պտի ենայինք։ Քեռի Թորոս յոթ կանթնեն բարոշ մի ուներ, գինիլիք լցեց, դրեց ուրանց օրթալախ։ Ադոնց ըստական հոխանոց մի թաս ա, խմին մեկ բարոշ, էդ 40 հոգին պրծուցին։ Էդ 39 գիտեր Դավիթին, Դավիթ մենակ գիտեր էդ 39-ին։ Դավիթ քեֆով ցավ, պատավ, քնավ։ Էդ սրին խավազներ Մսրա կիկան, կիկան, էդ գեղեն անցնին, ուրտեղ Դավիթ նախրորդ ա եղի, գացին դաշտու պատրիալ։ Դաշտի ժողովուրդ լսած էր, որ Դավիթ քանդեր ա Մսրա մելիքի ծովասար, խավազներ պտի ելնին գան։ Խավազներ որ եկան, հասան, էդ գեղով անցնելու վախտ, կնիկ մի Դավիթին ծանոթ էր, կնիկ տան դուռ կայնուկ էր, կնիկ վերուց էդոնց ըսեց. «Հու, ալամենց փրցլոտ բերան, ուր կիգա քչշուն վազան, կերթակ քցկել գազան»։ Էն մեկ մարդ խոսքաշեն էր, ըսեց՝ «Քաքե, քաքե, քաքոտ պապեր, մտեք տուն, էրեք դիվան, էլեք դուս, էրեք շիվան, կերթանք Սասուն առ ու թալան, կբերինք մղալ եզներ լծան, կբերինք կեռիկ կովեր կտան»։ Կին վերցուց էդոնց ըսեց՝ «Քաքիմ ձր բերան, թե տան, թե տան»։ Խավազներ եկան, հասան Սասուն, Դավիթ որ քեֆով ծեր էր, ընկեր էր։ Կանչին Քեռի Թորոսին հանին դուս, թե՝ Քեռի Թորոս, մըր թագաւորին հրաման է դա, Դավիթի գլուխ, Խոր Մանուկի աջ բազուկ, 40 տարվա վերգին, 40 անծին էրինջ, 40 թոփ անլվա կտավ, պտի գումարիս ի դա սահաթին տաս, առնինք տանինք մելիքին։ Քեռի Թորոս ըսեց. «Ջանըմ, հլա արեք, իջեք, յա չայ ըմ խմեք, յա ղայֆե մը խմեք։ Ես հետ ձզի կիքամ Մսրա մելիքին, յա էն մարդու մուրքի տգով կընցնիմ, յա էն մարդու խաթր կշայիմ։ Էդոնք ըսկի խոսք չհասկնան»։ «Չէ, ի դա սահաթին պտի առնինք երթանք, էդոնց օղլուշաղներ ճժեր լացին, օղպացին, թե քեռին էրած, սամախեղտ, մկակ խեղտին»։ Էդոնք որ լացին օղպացին, Դավիթ խրդավ, էլավ քնուց ըսեց. «Յա, յա, էդ ի՞նչ ա, նանե»։ Արմաղան ըսեց. «Էլիտ քոռնա լաո, գացիր հարիֆի ծովասար քանդիր, խավազներ եկած բռնած քեռիդ կխեղդին»։ Դավիթ էլավ, մոտիկցավ, դռնեն տեսավ, որ յոթ հատ խավազ եկած բռնած քեռուն կխեղդին։ Դավիթ ըսեց. «Էդ ի՞նչ բաս ա»։ Խավազ ըսեց. «Էլիտ քոռ, իմքնի Սասունա ծուռ, դու չգինաս ինչ բաս ա, Մսրա մելիքի ծովասար քանդերիս, Մսրա մելիք կուզե Դավիթի գլուխ, Խոր Մանուկի աջ բազուկ, 40 տարվա վերգին, տարին 40 անծին էրինջ, 40 թոփ անլվա կտավ։ Ի դա սահաթին պտի տանինք»։ Ըսեց. «Ես կյառ իմ, կյառ, չլսիմ, մոտիկ արեք, ըսեք հասկնամ»։ Մոտիկցուց յոթնի ձիու չամբուլն էլ ժողվեց, բռնեց, որի աղրեկ քաշեց, շարեց ճակատ, որի մրթներ կտրեց, աղրեկ չանգլտաց, որին քիթ կտրեց, որին անգաչ կտրեց, որին էլ աչքեր հանեց, էրեց յուզի գյոզի բելիսըզ։ Ըսեց. «Գացեք, ըսեք Մսրա մելիքին, Մսրա մելիքի թուրք կտրեր ա իմ ջեղ, ինչ որ կիկա ձեռնեն, թխ, հետ չկայնի»։ Խավազներ դարձան գացին, խավազներ որ եկան հասան դաշտու պատրիալով պտի ընցնին, էդ կին կայնուկ էր դուս, էդոնց ճամփեն կիշկեր։ Որ եկան հասան կնգա մոտ, կնիկ ըսեց էդոնց. «Ու, ուզբադենց փրցլոտ բերան, ուր գացի քծգ գելգազան, եկա քծգ շուն վազան»։ Էն մարդու մրտներ չկտրվեր էր, ըսեց. «Քաքե, քաքե, քաքոտ պապեր, մտեք տուն, էրեք դիվան, էլեք դուս, էրեք շիվան։ Կարճ կընկտիկ էրկան կաղան, էրգեն կընկտիկ արմաղաններ, կերթանք իքան։ Մենք գինենք Սասուն դուզ էր մեյդան, մենք չգինենք մարդ կար մեջ ուրանց գազանական, կզարգեր, բրին կբաներ քծգ խաչ պատուհան»։ Ըսեց. «Քաքիմ ձր բերան, վաղ գարնան ջրհեղեղին, ընդոց ճուճ ու պլոր կիքեր ձզի արմաղան»։ Խավազներ գացին հասան Մսր։ Որ եկան հասան Մսր, մելիք պինակ դաշի վրեն նստուկ էր, տեսավ որ խավազներ եկան, տեսավ աղրեկ շարած ճակատ, որին անգաչ չկա, որին քիթ չկա, որին մռութ չկա, որին լիզուն ա կտրած, դարձած են ըմեն յուզի գյոզի բելսս, հարցուց. «Լաո, էդ ձր հալ ի՞նչ ա, էդ ի՞նչ է կեղի, լաո»։ Խավազ ըսեց Մսրա մելիքին. «Գացինք Քեռի Թորոսին խանչինք, հանինք դուս, սամախեղտ էրինք, էդ մարդ մզի լավա կընկներ, թե արեք յա չայ ըմ խմեք, յա ղայֆե ըմ խմեք, ես կիգամ, յա Մսրա մելիքի մուրքի տգով կընցնիմ, յա բանով մի էն մարդու սիրտ կառնիմ։ Մենք ըսինք չէ որ չէ, մըր թագաւորի հրաման է դա, առնինք, դառնանք ի դա սահաթին մեջ»։ Էն Դավիթ, ան որ տնեն դուս եկավ, դուս եկավ, խաբեց մզի, թե ես կյառ իմ, չլսիմ, խանչեց մզի, տարավ մոտիկ, մըր յոթնի ձիու չամբուլներ բռնեց, մզի էրեց յուզի գյոզի բելսս, ըսեց. «Գացեք Մսրա մելիքին ըսեք, ուր թուրք կտրեր ա իմ ջեղ, ինչ որ կուզի, թղուր սրեն ետ չընկնի»։ Էդտեղ Մսրա Մելիք հերսոդավ, զարգեց դանագը, մուր սիրտ ձևեց, գրիչկը զարգեր ուր արանի մեջ կը գրեր. «Թղթի գրիմ մսես առնես, ղրգիմ արևելք, թղթի գրիմ մսես առնես, ղրգիմ հարավային, թղթի գրիմ մսես առնես, ղրգիմ հյուսիսային, թղթի գրիմ մսես առնես, ղրգիմ արևմտյան, արեգ, արեգ, իմ բեգլար բեգեր, խաչ պարոններ, սաղրի գլխդան, պալթակ ռեգ, պայճակ տներ, թիակ լիզվներ, արեգ գյավուրի վրեն սաֆարա օր սաֆարա»։ 7 տարի սաֆար երեց, 7 տարի օր սաֆար երեց, էլավ ժողվեց ուր զորքեր, եկավ Քեռի Թորոսի վրեն կռիվ։ Էլ չեմ գինա քանի հարիր հազար ջաներ, եկավ Մշուտաշտ, զարգեց ուր չադրներ, ջևա բերեց Քեռի Թորոսին, թխուր թադարուկ տեսնի, օր իմ կռիվ կռիվա։ Քեռի Թորոս էլավ ինչ երեց, էլավ կերուխում երեց, Դավթին կուշտ կուշտ գինի կը խմցներ, յոթ կանտնեն բրոշ լցեց, բերեց դրեց ուրանց մեջ, էդ 39 լցրին, տվին Դավթին, Դավիթ մենակ տվեց 39-ին, խմին պղինձ մի, Դավիթ սարխոշցավ։ Քեռի Թորոս ըսեց. «Դավիթ, լաո, իդա պղինձով մին թե գինի խմեցիր, լաո, դու Մհերի տղեն իս, թե չխմեցիր, դու բիճ իս»։ Քեռի ըսեց. «Հլալից տեսնինք իդա պղինձ»։ Քեռին բերել տվեց գինին, էդ պղինձ լիք բերան լցեց։ Դավիթ վերուց դրեց ուր բերնին, խմեց, խմեց, խլսցուց թողեց, պղինձ ընկավ գետին, տակ ծակվավ։ Դավիթ հմալ սարխոշցավ, էղավ շող շապգանց, սմբուլ գդականց պադավ։ Դավիթ օր պադավ քնավ, Քեռի Թորոս էլավ ուր տմբլիկ չալեց, ըսեց. «Էլեք քոթոթ մոթոթ, անուշ քոթոթ, Սռան Վեգո, խոր մանուկ, էլեք, ըսոր լավ է քծ ամեն օր, կերթանք շատեն շատ, քչեն քիչ, յա Աստված կիդա էն մարդուն, յա Աստված կիդա մզի»։ Էլան հեծան գացին, գացին մեկ բլուրիմ գլոխ, ուրանց չադրներ զարգին։ 39 չադր զարգեց Քեռի Թորոս։ Հմա տեսավ Մշուտաշտ, թե աստղին հեսապ հաշիվ կա, էդոր չադրին խևատ կա, հմալ օր զորք ա բերե։ Քեռի Թորոս թե ղոդե մնա։ Արմաղան սիրտ լցվավ, միտք երեց, թե ըս Թորոս հոնի կսպանին, ըս տղեկներ կսպանին, կիկան մզիլ հուդա կսպանին, մր քոք կբերին, կկդրին։ Էգավ նստավ Դավթի գլուխ վերև ու լաց, էդոր արտսունք օր թափավ Դավթի երեսին, Դավիթ խրդավ, իմ ցավ ըսեց, յա նանե, ըսեց, Աստված խեր ենա, հլա ես սաղ իմ, դու օրի գիլաս։ Հայ, ըսեց Դավիթ, լա օգրող քզի խեղդա։ Գացիր Մսրա Մելիքի ծովասար քանդիր, Մսրա Մելիք հանդազոր քաշերա, էգերա, քու քեռին գնացերա դեմ, ըս քու քեռին, ըս տղեկներ հոնի սպանին, գան մզիլը հուդա սպանին, մրքոք պտի բերին կդրին։ Հբա նանե ըսավ, ես իմալ մեռնիմ, օրիդոնք չիգան ընձի չար-չարեն սպանին։ Նանեն ըսեց, գրող խեղդա քզի, օր դու վախեներ հորի քանդիր ըս ծովասար։ Հբա նանե ըսեց, օղորմի քու պապուն, էլի բիր ըրբեգ մի սիսեր խարգին կենենք աղանց, ես վերցում տակ-տակ ուդիմ, իմ աղքներ վառա ես մեռնիմ։ Դավիթ կուշտ աղանց կերավ, ըսեց, նանե, Աստված քու տուն ավիրա, իմ սիրտ աղանց գուզեր երեցիր, կուշտըմ կերա, նանե գնա, նախր գնեն կլոր քարեր կան, երկու-իրեք հատ կլոր քար բիր։ Ըսեց, ինչ են իմ, ըսեց, թալ կրակի մեջ օր կարմրավ քարեր, նանե, ես իմ բերան կպանամ, դու հմլա քու ձեռով թալ իմ բերան, օր իմ աղքներ վառա ես մեռնիմ։ Նանեն օր ձեռ զարգեց, նանեի ձեռ քամեց քարի վրեն։ Նանե ըսեց, իմ պապու ինչ կա պահու, կսե, թե չէ քու ձեռներ կվառա, ըսեց, Աստված քու արև սպանա, զաթի իմ ձեռներ վառավ պրծավ։ Դավիթ թողեց, նանեն ըսեց, լաո, քուրկի ջալլատ հանդա մուղարեն կապուկա, գնա, թե կռնաս բռնիս հան հեձի։ Դավիթ գնաց դեմի քուրկի ջալլադին, Օր մտաւ ներս, քուրկի ջալլադին ֆռռաց, չուֆ թեմ զարկեց, քիսաւ պատին, կրակ ելաւ։ Դաւիթ տեսար, որ ըսկի չկրնայ, մօտ գնայ, ձին կը զարկայ, ըս Դաւիթ հազար կտոր կենայ, դարձաւ եկաւ ուր մամու մօտ, ըսեց. «Էդ ձին կը զարկայ, ընձի հազար կտոր կենայ, ես ըսկի չեմ կրնայ մօտ գնայ, յա բռնիմ, յա թիմարիմ ըս քուրկի ջալլադին»։ Ըսեց. «Քու պապու հին ֆաս հանդա փանջարենա։ Տար թալարեջ, անգճներ կը կախակայնա»։ Ըղորդ օր հին ֆաս Դաւիթ առաւ, գնաց թալեց քուրկի ջալլադի առաջ, ձին քրտինք հոտ երեց, անգճներ կախ երեց, կայնաւ։ Գնաց, բռնեց, մեկ արաբի թիմար մի տվեց, կոտ մի գարի լցեց առաջ, քուրկի ջալլադին կուշտ կերաւ։ Ինք եկաւ, ըսեց. «Նանէ, ի՞նչ կայ իմ պապուն գուրզից, զէնքից, ախր իմ պապուն զէնք գուրզ եղեր ա»։ Ըսեց. «Լաօ, քու պապու զրխ, թագ, գուրզ սեւ զնարի տակն ա։ Թէ կրնաս էդ զնար վերուս, կը հանիս տգէն, թէ չկրնաս վերցուս, ես ի՞նչ ենիմ, լաօ»։ Դաւիթ ելաւ դուռ, զէդ սեւ քարդ տեսաւ, զինք տեսաւ, ըսկի խելք բան մի չկտրեց, թէ կրնայ վերնու, դարձաւ ըսեց. «Նանէ, էդ իմ պապ ինչքան զօր եղեր ա, որ զէդ քար շրջեր դրեր ա էդ զրխի վրէն»։ Ըսեց. «Լաօ, քու պապ որ հիւանդցաւ, ինք կիներ որ կը մահանէր։ Զուր զրխ, թագն ու գօտին դրեր ա էդ քարի տակ»։ Ըսեց. «Թէ իմ տղէն ելաւ ընձի, թըխ հանայ վերու, հագնի վայ ելայ, թէ իմ տղէն չելաւ ընձի, թըխ մնայ էդ քարի տակ փտի»։ Դաւիթ դարձաւ դէմի աղօթրան, խաչ հանեց երես, ուր ուժով զօրով զարկաւ էդ զնարին, մեկ հալաբու գորա անջախ բարձրցուց, արմաղան քաշեց զրխ, թագն ու գուրզ տգէն հանեց, թողեց էդ քար, պլտ ընկաւ ուր տեղ։ Դաւիթ բերեց տուն, հագաւ զրխ, հագաւ ինչ որ մուգ պատի կարաս։ Նանէ, ըսեց, Աստուած է նոր տուն աւիրա, էդ հիմա ալ պէտ մարդ ա եղի։ Լաօ, ըսեց, դու քու պապու հլա կէսն իս։ Բերեց երկու խիտր բամբակ կոխեց, զրխի թեւեր պառեկ, խիտրը մը բամբակ դրեց թագի մէջ, դրաւ ուր գլուխ, փշումը ուր մշաւ։ Քշեց քուրկի ջալլադին դուս, եկաւ արմաղանի ձեռ պագեց, ըսեց. «Նանէ, քու ծծի կաթ ընձի հալալ էր ա։ Երթալ իմ ձեռ, գալն Աստծու։ Ես ինչ գինամ, կեղնի օր ընձնէ ուժեղ մարդ հեղնի, երթանք կռվինք, սպանվինք»։ Նանէն օրհնեց, ըսեց. «Գնա, լաօ, իմ ծծի կաթ գելնի առ Աստուած, Աստուած ձզի կօգնայ, լաօ, դու սաղ սլամաթ տառնիկ գաք»։ Դաւիթ Սասունայ ելաւ։ Դաւիթ որ Սասունայ ելաւ, հմալ մժ մի, դուման մի դրեց, որ Դաւթի աշք ըսկի ճամփէն չտեսաւ։ Դաւիթ ըսեց. «Ջանը մետ լա Աստուծա։ Կայնի թողնիմ քուրկիկ ջալլադի կամքին, ուրվի կերթայ թըխ երթայ»։ Քուրկի ջալլադին գնաց, գնաց, ելաւ մեկ բանցր սարի մը գլուխ, որ ելաւ սարի գլուխ կանգնաւ, մժ բացուաւ, դուման բացուաւ, Դաւիթ տեսաւ էդտեղ խանգար եկեղեցի մը կար։ Գնաց քարերու վրէն գիրք առ, կարդացաւ Բանցրիկ Մարաթուխ Ասվարածին։ Դաւիթ էդտեղ աղօթք երեց։ Թմրութէն թափաւ վրէն քնաւ։ Մեկ լը իմցաւ որ էդ զրխ հմալ քամեր ա, զեդոր թեւեր, որ տարէ էդեւանց կը քոդրայ։ Դաւիթ զուր զրխ հանեց, էդ բամբկներ լը քանդեց, էդտեղ դրեց։ Թագ հմալ էր քամէ զուր գլուխ, որ աչքեր դուրս կիկեր, քանդեց էդոց բամբկներ, էդտեղ դրեց։ Դաւիթ էլի աղօթք երեց։ Թմրութէն թափաւ վրէն քնաւ։ Հրեշտակ Աստծուն եկաւ, ըսեց. «Դաւիթ, Դաւիթ, էլի քու ուխտ ընդունելի եղաւ Աստծու մօտ։ Աստուած քզի տուեր ա մի սուրբ նշան, էլի սուրբ նշան պագէ դիր քու աջ ծոց, սանդր լը դիր քու ձախ ծոց։ Երդում չուտիս սուրբ նշանի վրէն, երդում կերար, Աստուած քզի կը թուլցու։ Էլի գնա, քու թուր դուշմնին կը կդրայ, դուշմնի թուր քզի չկդրայ»։ Դաւիթ էդ բամբկներ դրեց օդա, ըսեց. «Բանցրիկ Մարաթուխ Ասվարածին, իդա բամբկներ քզի պատրկցու, Բարով խերով դարձա մրդուն, քզի խիտրըմլը ձետ կը բերիմ ճրագլուս։ Էլավ քուրքի ջալլադի խոլըններ զլեց, էլավ ըսքուրքի ջալլադին հեծավ, ինգլիս չախմախի քիմի եկավ մեջ, էլավ դիմեց դեպի Մշու դաշտ, գնաց։ Գնաց տեսավ, որ բլուրիմ գլուխ քեռին 39 չադրով զարգեր նստեր ա։ Դավիթ միտք երեց, ըսեց. «Իմալ են իմ, թե գնամ քեռու մոտ կսե, Դավիթ վախեցավ, եկավ ընկավ իմ թոռ, թե չերթամ քեռու մոտ, վայ թե կռվու մեջ իրարու ռաստ գանք, զարգինք, իրարու վնասինք»։ Դարձավ ըսեց. «Վալլա, ինչ կուզեթ ղեղնի։ Ես պտի երթամ իմ դուշմնի մեջ»։ Դավիթ քշեց գնաց Մսրա Մելիքի ասքրի մեջ, հարցուց զորքին. «Մսրա Մելիքի չադր ո՞ր մեկն ա»։ Էդ զորքն էնց կոպիշտ նշանց տվեց, թե չես տեսնի կանանց չադր, քոռիս։ Օսկի խնձոր գլուխ կվառվռի, Մսրա Մելիքի չադր էն ա։ Դավիթ քշեց գնաց Մսրա Մելիքի չադրի դուռ։ Դավիթ ըսեց. «Մսրա Մելիք, թլուսուն կռիվ ա, ընձի մոտ ղոնաղ տուր։ Թլուսուն կռիվ չէ, ընձի հեռուն ղոնաղ տուր»։ Մսրա Մելիք տեսավ, որ 7 տարի ինք զորք ա ժողվեր, էդ մալ մարդ չկա ուր զորքի մեջ, էլավ ըսեց. «Լուսուն կռիվ ա, տարեք էն չադր ղոնաղ տվեք»։ Դավիթ մեկ քիչ գնաց դարձավ ըսեց. «Ես իմ դուշման չջրբի, կայնի դառնամ մեկ լը ջրբիմ»։ Դավիթ դարձավ ըսեց. «Մսրա Մելիք, թլուսուն կռիվ ա, ընձի մոտիկ ղոնաղ տուր, թլուսուն կռիվ չէ, ընձի հեռուն ղոնաղ տուր»։ Մսրա Մելիք ըսեց. «Լուսուն կռիվ ա, էն մոտիկ չադր ղոնաղ տվեք»։ Հմա Մելիք թամբե հերեց, թե էդ մարդ ինչ որ կուզա տվեք։ Ուր մտքի մեջ ըսեց, թե գյավուրներուն հաղթա, էդ մարդ պտի հաղթա։ Տարան ղոնաղ տվեցին։ Դավիթին հարցուցին, թե ինչ կուզիս դու, քզի ուտելիք, խմելիք բերինք, ձիուն ուտելիք, խմելիք բերինք։ Դավիթ էդոնցմե ուզեց տիկ մը գինի, օչխրիմ ջանդակ, կոդմլը գարի ձիուն։ Դավիթ նստեր էր միս կուտեր, գինին կխմեր, օր կսնչեր, չադր գելներ կբանցրներ։ Օր կսնչ փոխվեր, չադր գիչներ։ Խաբար տվին Մսրա Մելիքին, թե գինաս, Մսրա Մելիք, էդ մարդ կսնչա, չադր գելնի, կսնչ փոխվի, չադր կիչնի։ Էդ ինչ խդր ուժեղ մարդ ա։ Հա, ասեց, մուղատ կեցեք, թե գյավուրներուն հաղթա, իդա մարդ կհաղթա։ Դավիթ կերավ խմեց, ըռհաթավ, էլավ եկավ աղոթրնի դեմ, էլավ ըսքուրքի ջալլադին թամքեց, քաշեց հանեց դուս կանգնավ, իրեք անգամ բոռաց ըսեց. «Որ քնուկը արթնցեք, որ արթուն ա ձյան թամքեք, որ թամքեր ա զենքեր կապեք, որ կապեր ա ձյան հեծեք, չավիրիկ անուն կդրջին»։ Մսրա Մելիք իմ ցավուր տեղեն ըսեց. «Էլեք ձյանք թամքեք, դուշման լզուր եղավ վրմզի»։ Դավիթ ընկավ էդոր զորքի մեջ, զարգեց, զարգեց, ըսեց. «Վազե, քուրկիկ, վազե, կդրե թրիկ, կդրե»։ 1000 օր կթամմեր, մեկ օմբա կկայներ։ Առնե գետեր էլավ, բանցրցավ, ճանտկներ կքշեր, կտաներ։ Աղոթրան օր բացվավ, լուսցավ, քեռի Թորոս իշկեց դեմի Մսրա Մելիքի զորք, տեսավ Մսրա Մելիքի զորքի մեջ հմալ կդրում անգեր, հմալ վայնասուն անգեր, զիրար կջարդին, կկդրին։ Քեռի Թորոս դարձավ ըսեց. «Տղեկներ, էլեք, մրասված մեծ ա, կդրում ընկեր ա Մսրա Մելիքի զորքի մեջ, էլեք մենք լը ներքի դհուց առնենք»։ Վերևեն Դավիթ կդրեց, ներքևեն Քեռի Թորոս զեց զորք։ Էգան, էգան հասան իրարու։ Հմա դոնք օր կկռվին, արուն էգել ըցվե աչքեր, արուն կտեսնան, չկռնան իրար ջանչնան։ Քեռի Թորոս խանչեց, ըսեց. «Ա, տղա, քու դորն ա, թե իմ օր զարգինք»։ Դավիթ ըսեց. «Դու գինաս, քզնե ինչ կեղնի»։ Քեռի Թորոս ըսեց. «Տղա, դու քու գուրս թալ, էդև ես կթալիմ»։ Դավիթ օրս գուրս բերեց, քեռի Թորոսս վեցոտնել լագզին քշեց, քուրկի ջալլադի տգեն ընցավ, Դավիթի գուրս բոշի գնաց, գիլուպեստ կորներ, շամպեստ կկնգստեր։ Օր գուրս քիսավ գետին, գութնի պեստ շեփ շրջեց։ Դարձավ քեռի Թորոսը, ասեց. «Հա, տղա, քու ավուր հա զրկեցի, իդահախիմ դորնա»։ Քեռին օր զարգեց ըս մզրախ, էդոր ճուր փարչմեց թամքին, օր ըս մզրախ քաշեց, Դավիթ ըսկի ով չերեց։ Օր Դավիթ ով չերեց, քեռի Թորոսը ասեց. «Դու բիճիս»։ «Յա, տղա, քու հոր հերականս ա, քու մոր մերականս ա, ես իմ մզրախ կզարգիմ, ապարաժ քարեր կձևաթալա, դու ըսկի ով չերիր»։ Տո ասեց. «Բիճ դու իս, իմ հոր հերական Մհեր ա, իմ մոր մերական Արմաղան ա»։ «Վայ», ասեց, «Դավիթ, լաո, իմ աչքեր քորնա դու իս»։ Ասեց. «Դավիթ շատ բրին եղավ»։ Ասեց. «Քեռի, ինչ որ լումի խածա»։ Քեռին բոռաց, ասեց. «Տղա, ձիու խուշկի քոմ մեկ բերին, լցին կողով մի երկուս, անջախ արուն կանգցուցին, թոփ մի կդավ փաթթեցին վրեն»։ Քեռին ասեց Դավիթին. «Դու նստի դահախ իմ դորնա»։ Քեռին զարգեց, կտրեց, էդոնց քոռնի Բաղդադ հանեց։ Մսրա մելիք փախավ, ըզինք թալեց Մսր։ Ջարդեցին, դարձան Սասուն։ Էդ հողեր բոլոր տիրապտեց Դավիթ։ Եկավ, նստավ Սասուն, հարուստցավ։ Դավիթի անուն ցվրավ աշխարհք։ Դավիթ ինչ կեներ օր, գելներ, գնստեր ուրցին, գերթեր ուրին նեջրութեն, իրկուն գիկեր ուրանց տուն։ Էդոնք թխմնան ուրանց տուն, ուտին, խմին, ըռհատին, մենք սալախտանք կաղզվնու։